Ծովինար Վարդանյան։ Շնորհակալություն, հարգելի նախագահող, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Քննարկում ենք այս վարկերը, որոնք դրված են հիմա ազգային ժողովում հաստատման, և ինձ մոտ տպավորությունն է, որ հիմա քաղաքացիները մտածում են, ես ինչ-որ խուճուչ ֆինանսական բաներից են խոսում, ու ինչ վիճակա, վատ է, ու բոբո դեֆիցիտ բառն են անընդհատ լսում, որ էդ էլ կողքից, ու չենք կարող ասել, որ բյուջեն ամեն ինչ լավ է, բյուջեի ամեն ինչ վատ է, իրականում ինչ է կատարվել։ 2018 թվականին հաստատվել է բյուջե, հաստատվել են իրանց եկամուտները և իրանց ծախսային հոդվածները։ Այս վարկերը, որոնք հիմա եկած են վավերացման, կրկնում եմ, վավերացման, դրանք եղել են հաստատված 2018 թվականի բյուջեում։ Բյուջեն ինքը քարչի, ինքը շնչող օրգանիզմ է, ինչքան էլ ինքը թվերի հետ ակապված, և հետևաբար տարվա ընթացքում, այո, եկամուտները շատանում են, ծախսերն էլ կարող են շատանալ։ Եվ եկել է մի պահ, որ երբ մենք եկամուտները և ծախսերը, ինչ ծախսեր են շատացել, օրինակ, այդ 56 միլիարդի պարտքը, որը որ պետությունը պարտք էր տնտեսվարողներին, պետությունը որոշել է, որ պիտի վերադարձնի տնտեսվարողներին, վատ բան է արել, չէ, շատ վատ վիճակ է մեր բյուջեի, ոչ իհարկե, ընդհանրապես եկել են, չկան ծրագրեր, որոնք չեն իրականացվել, էդ էլ նշեմ բյուջեով, այո, կան ծրագրեր, որոնք խնայողաբար են իրականացվել, էդ ինչ է նշանակում, էդ նշանակում, որ 10 մետր ասֆալտը պիտի փրեինք, $100 փրվել է $70, ընդհանրապես այդքանը, խնդրում եմ ինչ-որ սենց աղմուկ անիմաստ տեղը բան չանել, չբարձրացնել, ամեն ինչ նորմալ է, եկել են ընդհանրապես այն վարկերը, որոնք որ նախատեսված են եղել, և եկել են վավերացման, շնորհակալություն։